Բալյանը, ըստ էության, Գևորգ Պապոյանը չի հերքում այն տեղեկությունը, Մարիա Կալասի այսօր հայտնած, որ հենց Հայաստանի կառավարությունն է դիմել իրենց, այսպես առաջիկա ընտրություններում, չգիտեմ, հիբրիդային պատերազմի, եւ Կալասը կոնկրետ հենց երկրի անունն է տալիս Ռուսաստանի կողմից։ Պապոյանը իհարկե խուսափում է անուն տալու երկրի, ես ճիշտ եմ հիշում, չէ, որևէ անուն չտվեց, բայց ըստ էության հաստատում է, որ այսպես Հայաստանի դեմ առաջիկա ընտրություններում հիբրիդային տեղեկատվական պատերազմ եւ այլն, ինչպես եք սա գնահատում։ Սա միջամտություն չի Հայաստանի ներքին գործերին, երբ այսպես իրենք անընդհատ իրենց ինքնիշխանությունից են խոսում։ Դե իհարկե միջամտություն է, բայց ես ուզում եմ նաև ձեզ հիշեցնել, որ դրանից առաջ Նիկոլ Փաշինյանը Մայա Սանդուի հետ հանդիպման ժամանակ, Մոլդովայի նախագահի, շատ բարձր էր գնահատել Մոլդովայում իրենց կատարած աշխատանքը, այսինքն ինչ ա տեղի ունեցել Մոլդովայում։ Նույն սցենարով, էլի այդ հիբրիդային պատերազմի անվան տակ, Եվրոմիությունը բավականին լուրջ աջակցություն էր ցուցաբերում Մոլդովայի իշխանություններին, ընտրությունների ընթացքում նաև կուսակցություններ արգելվեցին, որպեսզի մասնակցեն, այսինքն կոնկրետ նաև ընտրություն կատարող անձանց հետ կապված բավականին լուրջ խնդիրներ եղավ, երբ որ Ռուսաստանում ապրող մոլդովացիներին, Մոլդովայի քաղաքացիներին հնարավորություն չտրվեց ընտրություններին մասնակցելու, բայց հակառակը, ուրեմն Եվրոպայում ապրողներին որևէ մի ձևով խոչընդոտ չհանդիսացան։ Հիմա այս թեմայի վերաբերյալ դուրս է գալի, որ Հայաստանի իշխանությունները, համենայն դեպս նաև հերքումը չկա, Հայաստանի իշխանությունները այդ գումարները, այսպես ասած, քերում են Եվրոպայից սեփական կարիքների համար։ Այդ հիբրիդային պատերազմ ասելով, իրենք այդ ամբողջ այդ նյութական ռեսուրսը, գումարը օգտագործելու են ընդդիմադիր ուժերին պախարակելու, խարազանելու եւ մնացած այլ գործողությունների համար։ Այսինքն, մինչեւ հիմա ինչ է այդ կեղծ ապատեղեկատվությունը, նաև շատ է խոսվում ֆեյքերի պոակ կոչվածի մասին, այսինքն ամբողջ ռեսուրսը դրա վրա օգտագործվելու եւ ամենավատը հենց դրանում է, որ այդ միջոցները օգտագործվելու է հենց դրա դեմ եւ արդեն եթե չեն հերքում, դուրս է գալիս, որ հաստատում են այն փաստը, որ Հայաստանի կառավարությունը կոնկրետ այս խնդրանքով դիմել է։ Ես ուզում եմ նաև սրբազան պայքարի ժամանակ դուք հիշեք, որ մենք բազմաթիվ հայտարարություններ ենք արել, որ շատ մեծ միջոցներ է ուրեմն ուղղվում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից այլախոհներին, հակառակ թևի մարդկանց, այսպես ասած, տեղեկատվական այդ տեռորի ենթարկելու գործընթացը։ Պարոն Դանիելյան, իսկ արդեն Դաշնակցությունը ունի հստակ գծում 2026-ի ընտրություններին միայնակ է մասնակցելու, թե նորից Ռոբերտ Քոչարյանի հետ դաշինք է կազմելու։ Դաշնակցության որոշումները ոչ թե անհատների միջոցով են, անհատի միջոցով են կայացվում, այսինքն կոնկրետ որոշումները կայացվում են Գերագույն ժողովների ժամանակ։ Մենք Գերագույն ժողովը կորոշի մասնակցության ձևաչափը, Դուք անձնապես ինչ դիրքորոշում ունեք, միայնակ է պետք մասնակցել, թե դաշինքով։ Այս պահին ես, քանի որ մեր մոտ այս ընթացքն է, ժողովական ընթացքն է, ես ձեռնպահ եմ մնում հայտարարություններ անելուց, որովհետև իմ վերաբերմունքն ու իմ դիրքորոշումը կարող է ազդել եւ դրա համար չեմ ուզում այս պահին գնահատականներ տալ։ Պարոն Դանիելյան, տեղեկություններ կան, որ Քոչարյանենք այս անգամ որոշել են այդ առաջ կուսակցություն կա, չէ՞, բացված, որ Էջմիածնի ընտրություններին մասնակցեց, այս անգամ որոշել են այդ առաջով մասնակցեն եւ Դաշնակցության այդ հնարավորությունից չօգտվել, որ կուսակցություն չունեին, չերես Դաշնակցություն մասնակցում էին, հիմա փոխվել է կուսակցությունը։ Տեղյակ եք այդ մասին, լսել եք նման բան։ Նախ ձևակերպումը տեղին չի նշանակում Քոչարյանենք։ Նկատում եմ թիմը էլի, ինքը տղա, դրա մեջ վատ բան չկա, որտեղ երկու ընտանիքից երկու հոգի է մասնակցում քաղաքականությանը։ Հարցը չհասկացա, էլի ինչ էր, խնդրեմ մի հատ էլ ասեք էլի։ Առաջ Որպես կուսակցություն ասում են, որ Դաշնակցությունից այլևս չեն ուզում օգտվել, որովհետև գիտեք, ընտրություններին մասնակցելու անգամ համար, անգամ դաշինք ձևավորելու համար երկու կուսակցությունների միավորում է պետք։ Հիմա այստեղ Իսկ Էջմիածնում ինչ էր։ Առաջ ընտրություն։ Էջմիածնում ինչ էր։ Երկու կուսակցություններ, Դաշնակցությունը եւ Ռոբերտ Քոչարյանը։ Բայց դուք ինքներդ ձեր ասածին հակասում եք։ Եթե Չէ, հիմա ասում եմ, այդտեղ կա Դաշնակցություն, որ Դաշնակցությունը չի լինելու, միայն առաջ բանն է լինելու, այդ նոր կուսակցություն։ Ինչ էր անում այդ կուսակցությունը։ Խնդիրն այն է, որ Դաշնակցության հետ համագործակցություն, ասում է, Քոչարյանը էլ չի ունենալու։ Առաջ ումից եք լսել։ Նարեկը շրջանառվում է տեղեկությունները։ Ֆակտորը մա շրջանառվում Նարեկը։ Չի, բոլոր տեղեկությունները։ Չէ, ես առաջ քաղաքական դաշտում, քաղաքական ես առաջ ես կներեք, բայց առաջ անգամ նման բան լսում։ Իմ նույնն է, ասելիքս նույնն է։ Դաշնակցությունը առաջիկա իր մասնակցության ձևաչափը որոշում է ժողովների միջոցով եւ երբ որ հայտնի շատ նորմալ հարաբերությունները Հայաստան դաշինքի շրջանակներում մենք մեր գործընկերների հետ ունենք շատ նորմալ հարաբերություններ, որևէ մի խնդիր չկա այս պահում, բայց ընտրությունների ձևաչափը կորոշվի ժողովրդի։ Պարոն Դանիելյան, իշխանականները ասում են, քիչ առաջ Գևորգ Պապոյանն էլ հայտարարեց, որ ընտրություններից առաջ Հայաստանին անհրաժեշտ է Եվրամիության փորձը ընտրություններում այսպես հնարավոր կեղծիքների եւ այլ գործողություններից խուսափելու համար, այսինքն շատ կարեւոր է, կներեք, հազար ներողություն, Եվրամիության որ պետության փորձը, Ռումինիայի փորձը, որ ընտրվել էր նախագահ եւ սահմանադրական չեղյալ էին ճանաչել, հետո սահմանադրական դատարանով, եթե չեմ սխալվում, էլի հաղթել էր, բայց չեն թողել, որ մարդը լինի Ռումինիայի նախագահ։ Պատճառը հետեւյալն էր, եթե էլի չեմ սխալվում, ասել էին, որ Ռումինիայի նախագահը դրական վերաբերմունք ունի Վլադիմիր Պուտինի նկատմամբ։ Եթե համարում եք եվրոպական փորձը, այս Ռումինիայի փորձը, սա իրանց համար ճիշտ է, իրանց սրտով կլինի, որովհետև իրենք ընտրություններին հաղթելու իմ գնահատմամբ շանսեր չունեն եւ իրենք ամեն կերպ ամեն ինչ անելու են, որպեսզի հետ ընտրական այդ փուլում էլ, եթե ուրեմն այն սցենար, ինչը որ ես ասում եմ, լինի, կարան նույն ռումինական սցենարը կիրառեն, ասեն մենք չենք ճանաչում ընտրությունների արդյունքները։ Բայց իրենք ասում են Հայաստանի դեմ հիբրիդային պատերազմ տարվում է եւ ընտրությունների նախաշեմին դա ավելի կակտիվանա եւ այդ համատեքստում է այդ հիբրիդային ասելով մենք ինչ ենք հասկանում։ Հասկանում ենք, որ ենթադրելի է, որ այդ հիբրիդային պատերազմ ասելով ասում են Ռուսաստանին նկատի ունեն, չէ՞։ Հա, Ռուսաստանին նկատի ունեն։ Իրենք չեն ասում ուղիղ, բայց հիմա եթե դա Ռուսաստանից չի, այսինքն ուրիշ մի երկրից է, դա հիբրիդային է, թե հիբրիդային չի։ Հիբրիդային է, թե հիբրիդային չի։ Ասենք թե նույն բանը, որ այդ ասում են հիբրիդային, տեղեկատվական պատերազմ եւ այլ եւ այլ, եթե այդ տեղեկատվական այդ հոսքերը բանը Ռուսաստանից չլինի, այլ երկրից լինի, օրինակ Ուկրաինայից լինի, նորմալ է այդ։ Այսինքն նախ պետք է խաղի կանոնները որոշեն, թե ինչ է նշանակում դա, ինչ է Իրանից ենթադրում։ Երկրորդն էլ շատ պարզ բան ենք ասում մենք, որ անդադ մեզ մեղադրում են, չէ, շպիոն են, չգիտեն, ես են, են, են։ Մենք ամեն անգամ նամակ ենք ուղարկում ԱԱԾ, ասելով, եթե նման բան կա, խնդրում ենք հրապարակեք, ասեք, եթե նման ուրեմն ինֆորմացիա ունեք կամ նման դուք պնդումներ անելու հիմք ունեք, կամ այդ հարցի վերաբերյալ, լսում եք ինձ, չէ՞։ Կամ այդ հարցի հետ կապված մինչև վերջ գնացեք եւ բան արեք, կամ սուտ տեղեկություններ մի տվեք, ասինքն մի ստեք։ Խաբում են այս մարդիկ, ամեն անգամ խաբում են մեր հանրությանը, մեր հասարակությանը, կա այդ հարցումների պատասխանը, ԱԱԾ-ն այս այդ առումով մի քանի նաև նամակներ ունենք, կարող ենք ձեզ տրամադրել, որ նման բան գոյություն չունի։ Հիմի այս իշխանություններին, ով որ այս իշխանություններին դեմ է, ասում են ռուսի շպիոն է։ Բոլոր ով որ դեմ է, ով որ կարծիք հա արտահայտում, նույն եկեղեցին էլ, օրինակ, եթե կարծիք հա հայտնել, կարծիք հա հայտնել, ասում են նման որակավորումներ են տալի։ Ու բոլոր գործընկերների հետ հանդիպումների ժամանակ Եվրոպայում թիվ 1 թեման է դա։ Գերիների խնդիր չկա իրանց համար, կներեք, Արցախի խնդիր չկա իրանց համար, մեր տարածքների օկուպացված տարածքներից ադրբեջանական զորքերի դուրսբերման խնդիր չկա։ Մենակ մի խնդիր ունեն այս մարդիկ։ Գնան Եվրոպա, ով որ իրենց դեմ է, ասեն այս մարդիկ շպիոն են, Ռուսաստանի շպիոնն են եւ խնդրում ենք ձեզ միջոցներ ձեռնարկեք եւ այլն եւ այլն։ Ճիշտ եմ հասկանում, Վրաստանում իրենք չկարողացան այսպես իշխանությունը փոխել, եվրոպական կառույցները, հիմա էլ անհաշտ են այդ ընտրության հետ կապված, չնայած Հայաստանի իշխանությունները շատ լավ համագործակցում օգնում են իրանց այդ հարցում։ Այս մասով, այսինքն եվրոպական Հարավային Կովկասում Եվրամիությունը հիմա այսպես ինչպես ասում են, ստավկան դրել է Հայաստանի վրա, որպեսզի ձեռքից չկորցնի, ինչ եք կարծում։ Դրա համար են այդ գումարները տալիս, որպեսզի, չգիտեմ, միգուցե Փաշինյանի իշխանությունը պահելու համար։ Կարող ենք այսպես ուղիղ կապ տեսնել։ Հիմա ես Վրաստանի օրինակով ձեզ ասեմ։ Մինչև այս լարված հարաբերությունները ԵՄ-ի հետ, ես որ այցելում էի Վրաստան, Վրաստանի գործող իշխանության ներկայացուցիչների հետ զրույցների ժամանակ կարմիր թելով հետևյալ բանն էր գնում, որ մեզ վրա ճնշում են գործադրում, որպեսզի մենք Ռուսաստանի դեմ գործենք, եւ պատժամիջոցներ, եւ գործուն քայլեր, անդուբ մինչեւ ռազմական գործողություններ։ Այդ հլա այդ ժամանակ չկար այդ խոսակցությունները, որ հրապարակային ասում, հետո հրապարակային ասեցին։ Ստեղից հարց է առաջանում, ինչի համար են մարդիկ սենց ասած գուրգուրում, պահում, փայփայում եւ աչք փակում բոլոր այն խնդիրներին, որ կա այն երկրները, որոնք որ իրենց սցենարով են գնում, եւ որը որ իրենց սցենարով չի գնում, այդ մարդկանց համարում են ոչ լեգիտիմ։ Հիմա Հայաստանի առջեւ այդ խնդիրը դրվել է, թե չէ։ Ես կարծում եմ, եթե ով որ ասում է փողը տալիս է, նա էլ երաժշտությունը պատվիրում է։ Հիմա դες չի որ մեր սիրուն աշկերի համար են այդ գումարները տալիս։ Հաստատ հստակ նպատակ ունեն, այդ նպատակը մեկն է, քանի որ հիմա էլ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, այս ուկրաինական խնդրի հետ կապված որոշակի համաձայնություններ ա տեղի ունենում, Եվրոպան այդ համաձայնություններին այդքան էլ ոնց հասկանում եմ կողմ չի այդ ամեն ինչին։ Հիմա Հայաստանը կարան գործիք օգտագործել այս կամ այն կողմերը իրենց շահերը առաջ տանելու համար։ Սա չափազանց վտանգավոր է մեր կարգի նման երկրների համար։ Սա մենք մտնենք այդ խաղի մեջ։ Բայց իրենք ասում են կոմպլեմենտար քաղաքականություն։ Դե կոմպլեմենտար քաղաքականություն դա չի ենթադրում, որ դու պիտի գործիք դառնաս այլ երկրների դեմ մղվող պայքարին։ Այդ գործիքը չի դառել Վրաստանը։ Այդ գործիքը Վրաստանը չի դառել։ Կարար դառնար, չի դառել, որովհետև ասում է, չի ասում է, բան արեք, գնացեք մի երկու երեք օր կկռվեք, այնտեղ պարտիզանական կռիվներ կանեք, բան կանեք, դա դե բան է, պետք է, կարևոր է, բայց այդ մարդիկ ասեն այդ 2-3 օր կռվելը մեր երկրի, հա։ Պարոն Դանիելյան, դուք խնդիր տեսնում եք, որ Հայաստանը ունի ընտրություններից առաջ Եվրամիության աջակցության կարիքը։ Դուք այստեղ որևէ խնդրահարույց բան տեսնում եք։ Եվրամիության կարիքը։ Հա, նախընտրական փուլում ընտրություններից առաջ ունի այդ կարիքը կամ դիմել է այդպիսի Հարգելիս, ես մինչև հիմա Ի՞նչն եք խնդիր այդտեղ Ես խնդիր եմ տեսնում, որ մինչև այս պահը նույն եվրոպացի մեր գործընկերները հստակ գնահատական չեն տվել Հայաստանում տիրող բռնաճնշումների հետ կապված։ Կան քաղբանտարկյալներ Հայաստանում, իրավապահ համակարգը գործում է ոնց, ասենք, ոնց ուզես, ոնց սիրտը տա, տենց էլ գործում է։ Այսօր քաղաքական հայացքների պատճառով 60-ից ավել անձ գտնվում է կամ քրեակատարողական հիմնարկներում, կամ անազատության մեջ, կամ այլ, ուրեմն, հա, այլ կալանքի միջոցներ։ Այս ամեն ինչի վերաբերյալ այդ մարդիկ կարծիք ունեն, թե չունեն։ Մասնավոր զրույցներում կարծիք ունեն։ Ես էլ մասնավոր որ զրույցներ եմ ունենում, ասում է կարծիք, հա, ճիշտ է, լավ չի, խնդրահարույց է, եկեղեցու հետ կապված ասում են, մենք ապշած ենք, ոնց կարա նման բան լինի, սենց լինի, հենց լինի, բայց այդ ընդամենը մասնավոր զրույցներում ասում են, դե, քանի որ այս իշխանությունները անդադ գնում են, ասում են, դե, գիտեք ինչ կա, այս բանի վրա էլ աչք փակեք, այն մեկի վրա էլ աչք փակեք, մենք ձեր ասածները կանենք, սրանք ռուսի շպիոններ են, այդ մարդիկ այդ սկզբունքով են առաջնորդվում։ Սա խնդիր է, թե խնդիր չի։ Անգամ կրկնում եմ, բարձրաստիճան պաշտոնյաներն են այդ ամեն ինչ ասում։ Հիմա, եթե երկակի ստանդարտներով ենք առաջնորդվում, կներեք, ես ուրեմն խնդիր ունեմ այդ թեմայի հետ, դրա հետ կապված խնդիր ունեմ։ Բայց այն փաստը, որ երկակի ստանդարտներով են առաջնորդվում, դա ավելի քան ակնհայտ է։ Պարոն Դանիելյան, չի դժվարանում ընդդիմության ընդհանրապես ընտրություններին մասնակցելու հաղթելու։ Ի դեպ, կներեք, էլի հազար ներողություն։ Նաև Բագրատ Սրբազանն է ուղիղ արտգործնախարարին հարց ա ուղղել, ասելով, որ հստակ այս թեմային պատասխանի։ Ես նամակը հնչեցրել եմ ազգային ժողովում, որ գնում են ստե դիվանագետների հետ հանդիպում են, տարբեր պաշտոնյաների, ավել պակաս բաներ են ասում, թող իրանց ասածները կարենան գոնե նվազագույն այդ շեմը կարա հաղթահարի։ Չի հաղթահարում եւ դրա համար էլ այս իրավիճակի մեջ ենք ընկնում, այս Շատ այդ կեղտոտ այդ քարոզարշավը որ կա այդ մարդկանց նկատմամբ։ Պարոն Դանիելյան, ընդդիմության գործը չի դժվարանում այս իրավիճակում ընտրությունների մասնակցելու, ընդհանրապես հաղթելու հետ կապված, որովհետև Դժվարանում է։ Պայքարի մեջ են մտնում Եվրամիությունը իր գումարներով եւ այստեղ ինչ պետք է անի ընդդիմությունը ընդհանրապես այս իրավիճակում, մարտավարության փոփոխություն, ռազմավարության փոփոխություն, ինչ պիտի անի ընդդիմությունը։ Դժվարանում է, բայց դա մեզ համար նորություն չի, էլի։ Հենց չի որ մեզ համար նորություն է։ Այս ամբողջ ձեզ թվում է թե այս ընթացքում չեն օգնել իրանց։ Չեն օգնել, իհարկե օգնել են։ Բացի գոնե չեն խոսել, որ գալիս ենք, պայքարենք Դե ապատեղեկատվության դեմ։ Դե գիտեք ինչ, բացահայտ չխոսելը, որ եթե օրինակ ամիսներ առաջ ազգային ժողովի մոտ այդ նռնակներ են գցել, չէ, մարդկանց վրա մեր ընկերները տարբեր վնասվածքներ են ստացել, բան են ասել։ Այդ ժամանակ ինչա բան էին անում, քննադատում էին կամ ասում էին սենց խնդիր կա, խնդիր չէին տեսնում, աչքերը փակել էին, ականջները փակել էին, ջայլամի քաղաքականություն էին վարում, ոչ մի խնդիր չէին տեսնում։ Երբ որ մարդիկ են ձերբակալում, էլի ոչ մի խնդիր չէին տեսնում։ Այսինքն ոչ մի այդ թեմաներով այդ մարդիկ խնդիր մինչև այս պահը չեն տեսել։ Ու նենց չի որ նոր են սկսել այդ ֆինանսավորումը։ Տարբեր ուղիներով իրենք լավ էլ ֆինանսական հոսքեր ուղղվել այստեղ։ Այդ առումով նաև իշխանություններն էլ խնդիր չունեն, նենց չի որ ֆինանսական առումով տենց մի մեծ խնդիր լինեն, բայց համենայն դեպս նաև կրկնում եմ ես, մեր սրբազան պայքարի շրջանակներում սրբազան հայրն էլ, Բագրատ սրբազանն էլ ասել է, որ միլիոնավոր դոլարներ ուղղվում են ապատեղեկատվություն տարածելու, այդ ֆեյքերի պոակների վրա, այդ ամբողջ այդ տեղեկատվական հոսքը ուղղելու, զրպարտելու, կեղծելու, սուտ բաներ խոսելու վրա, այդ ամեն, բայց պատասխանատվություն չկա, զրո պատասխանատվություն։ Հիմա կներեք, այն մարդիկ, որոնք որ ամենակեղտոտ բառապաշարով հանդես էին գալիս, ներազգային պառակտում մտցնելով, արցախցիների նկատմամբ այդ արշավը անելով եւ այլ եւ այլ, հիմա այդ մարդիկ գիտեք որտեղ են։ Ամեն կիրակի, եթե ուզում եք այդ մարդկանց տենաք, գնացեք Նիկոլ Փաշինյանի պատարագներին։ Այդ մարդիկ ընդ բան, այդ մեղքերին ավելի մեղք են, իրանք մեղք չեն կարա քավեն։ Իրանք անգամ եկեղեցու տարածքում խոսում եւ գործում են այնպես, կարծես ոչ մի բան չի, այսինքն նույն ձևով են, այդ մարդիկ մեղա չեն գալիս, այդ մարդիկ չեն ապաշխարում, այդ մարդիկ խնդիր չունեն, ավելի վատ Աստծո տանը նման կեղտոտ բառապաշարով նորից էլի հանդես են գալիս։ Այդ մարդկանցից որևիցե մեկը գոնե մեկ լումա տուգանվել է, բայց Արմեն Գրիգորյանը լուսահոգի դատական նիստերի դահլիճում այդ մարդին սպանեցին բառից բուն իմաստով։ Պապան ԵԱՏՄ-ի հետ, Պապոյանը ԵԱՏՄ-ի հետ կապված ինքը բան էր, այսպես գովերգում էր հատկապես այս վերջին պայմանավորվածությունը 15,000 եւս էլեկտրամոբիլների հետ կապված։ Ձեզ համար նոնսենս չի, որ ԵԱՏՄ-ի այս աշխատանքները, այսպես այս հնարավորությունները, որ տալիս է ԵԱՏՄ-ն, գովերգում են, բայց Եվրամիությունից են փող ուզում, որպեսզի ընտրություններում, չգիտեմ, հիբրիդային պատերազմ։ Այսպես նոնսենս չի ձեզ համար երկու աթոռի վրա նստել, ինչքան հնարավոր է եւ կարծես էլի վերջերս Օվերչուկը Դուք տեսաք, այո, Օվերչուկը հայտարարեց, որ Հայաստանը ի վերջո պիտի ընտրություն կատարի ԵՄ, թե ուրեմն Եվրասիական միություն։ Հիմա մենք ամեն ձևով մեր տնտեսությունը շատ մեծ կախվածություն ունի ԵԱՏՄ շուկայից։ Այս առումով պարզ է, որ մենք, չգիտեմ, մենք այս պահին այլընտրանքը չունենք։ Ես սա ցավով եմ ասում, որ մենք մեր շուկաները չենք դիվերսիֆիկացիա եւ այլ եւ այլ, ու այդ կախվածությունը գնալով ԵԱՏՄ-ից գնալով ավելի է շատանում։ Հիմա դուք էլ ճիշտ նշեցիք, որ շատ գոհունակությամբ նշում են ԵԱՏՄ-ից օգուտները եւ այլ եւ այլը։ Այդ մասով դիվերսիֆիկացիան չկա, այսինքն մեր գյուղատնտեսները, մեր արտադրանքը առհասարակ որտեղ պիտի ռեալիզացվի եւ այլ եւ այլը։ Հիմա առաջանում է անհասկացվածություն, անհասկացվածություն է առաջանում։ Այս պահով թե ինչ է մտածում այս իշխանությունը, չգիտեմ։ Ամենտեղ գնալով ասելով, որ ես ձեր հետ եմ, հիմա Շանհայի միության մեջ էլ են հայտ են, չէ, ներկայացրել, չգիտեմ, BRICS-ը հայտ են ներկայացրել, Եվրոմիություն հայտ են ներկայացրել, այնտեղ հայտ յա, այն որ ասում է Պիշանի կարիեր, յա, բանը, յա, յա, այս մյասոկոմբինատի։ Հիմա ամենտեղ իրանք ասել են մենք ենք, հայտ են ներկայացրել, բայց ինչքանով է համատեղելի այդ ամեն ինչը, պարզ չի, որ անհամատեղելի է։ Այդ անհամատեղելի է։ Մենակ հայտ ներկայացնելով չէ՞ էլի։